Ֆուտբոլիստները մտնում են խաղադաշտ, նշեն, որ Արարատ Արմենիան արդեն 14 հանդիպում է, ինչ ամպարտելի է Ֆաստեքս Հայաստանի Պրեմիեր Լիգայում, մրցաշրջանի ամենաթեժ հատվածն է 19-ի Ռոբերտ Արզումանյանը, օրինակ Քյունիկի դեմ խաղում նոան հենց այդ անակնկալն էլ օգտագործեց, հենց Զախից համար 25 Արթուր Դանիելյան, Աչից համար 17 Ադամս Ֆրայդեյ, հենակետային կիսապաշտպաններ համար 13 Ռոբերտ Բաղրամյան, համար 33 Վահագն Հայրապետյան, եւ հարձակման երյակը խաղը սկսված է, համար արագ գոլխփեր իրենց գործը հեշտացնել. Պրինցը Մուսախանյանը եւ Մուրադյանն են կենտրոնական պաշտպանները, սխալվում են Նոան, Ամոս Նոնդի, փոխանցում Զախ, Արմեն Ամբարձումյան, դուրս է գալիս Բալբարաուն, Արթուր Սերոփյան հարված է նախապատրաստում եւ դասավորված Գրիգորյան, օթային փոխանցում դեպի Տուգանային հրապարակ, Տենտոն միանում է նաեւ Ալեմաոն, շարժում է առաջ բրազիլացին Ալեմաո, ոչ հիմա այդ փոխանց կորուստներով է հանդիպանը ներկայացել, Ուգո Ֆիրմինո, Ջոնաթան Դուարտե, Մայլսոն Լիմա, նրանք չեն օգնում, իսկ Արարատ Արմենիան նույնիսկ առանց նրանց կարող է հաշիվը բացել, Էզա գոլ, Դանիելյանն է նրան դիմավորել, Տենտոն, հետևենք այս Տուգանայինին, Վահագն Հայրապետյան, պայքար Տուգանային հրապարակում, Մուսա ցանկացավ աչ ոտքով հարվածել, Սերոփյանը նախընտրեց փոխանցել, Տենտոն, գնդակը կորցրին, հիմա եւս մեկ տարբերակ կա, Վարդանյան շատ լավ էր տեսել, Լոլավալի Բալբարաու փոխանցում առաջ, վերջապես կարչեց գնդակից Պիտեր Օլավալեն, Օլավալե մտավ Տուգանային հրապարակ, հարված Սի պաշտպանների եւ կիսապաշտպանների միջև ընկած տարածությունում, Տենտոն, նան աջակցություն ցույց տվեց Գրիգորյանը, Գուլֆրիդ Էզան, Ամբարձումյանն է առաջարկում իր ծառայությունները, ինչու չփոխանցեց, իսկ այս արվածը դակա Արարատ Արմենիան, Ամբարձումյան պայքարում է Մուսախանյանի հետ, միացավ Սերոփյանը, Էզա, բայց խաղից դուրս վիճակ, երևի թե կլինի, ոչ, ոչ գոլը արձանագրված է, 2-0 Արարատ Արմենիան, հակագրող կազմակերպելու համար Լևոն Վարդանյան, Օլավալե Վարդանյան, եւ այստեղ վտանգավոր է Ադամս Ֆրայդեյ, Ադամս Ֆրայդեյ արված, շեղեր արվածը, նվեր ստացավ Նոան, բայց այս Արթուր Սերոփյանը 2 գոլային փոխանցում է կատարել ընթացիկ առաջնությունում, փոխանցում Ալեմաո, տաղում առանց գնդակի Սերոփյան, հետ փոխանցում Ամոս Նոնդի եւ դարպասած զողը փրկում է, բայց այսօր այդ ամենը չստացվեց, Ամբարձումյան, Սերոփյան, ներողություն, Սերոփյանն էր եւ հաշիվը դառնում է 3-0. Ամոս Նոնդի ամպերատար պահում է գնդակը Արարատ Արմենիան, բայց այստեղ Մուրադյանը սխալ թույլ տվեց, չնայած մեծ ճնշում չկար նրա ուղղությամբ, խփած երկրորդ գոլի դրվագն է, ինչպես է թիմը արձագանքում, երբ գնդակը կորցնում է, իսկ Երմակովը սխալվում է եւ հաշիվը դառնում է 3-1, Պիտեր Օլավալե. Տեսնենք, ոտքի շարժում իհարկե կար Պիտերի կողմից, բայց Նիվ այո, խախտում է, նշանակում գոլը չեղարկված է, Ալեքսանդր Լիովը Տուգանային հրապարակում է, Լիովը երկու մրցակցի է շրջանցում, արված թույլ է ստացվում Լիովի արվածը, ու կարող էր նաև փոխանցել գնդակը, Հայրապետյան, Արարատ Արմենիան հաճախ է խոշոր հաշիվներով հաղթում, Էզա եւ Բալբարաուն է օգտության հասնում, այո, քիչ հարվածեց այսօր Նոան, բայց ունեցած հնարավորություններն էլ լավն էին, Բալբարաու դուրս եկավ, ռիսկի դիմեց Կատոն, բայց չշրջանցեց Ալվինտերային, Ձախից կա տարբերակ, Հանզին Իլարի գոնգի, գոնգն է ստանում գնդակը, արված հասցրեց Վահագն Հայրապետյանը, ուղիների 17-ին Փյունիկին 1-2 հաշվով, Իլարի գոնգ, Բալբարաուն շարունակում է իր սեյվերի շարքը, Ուդո արված, դարպասածողն է փրկում իմել, այսօր երկրորդ անգամ դարպասածողը օգտության հասավ Նոան, բայց Ուրարտուն այսօր խաղալու է Ալաշկերտի հետ, տանը Իլարի գոնգ, նորից Բալբարաուն